եւ Սփյուռքի նախարությունն էլ իր կողմից ստանձնում է պատասխանատվություն մեծ սիրով ի դեպ տարածելու այս ծրագիրը եւ այս հնարավորությունները Սփյուռքում, որովհետեւ պարոն Զորյանը իր խոսքում եւս նշեց, որ այն հնարավորությունները, որ տալիս է համալսարանը, ցավոք սրտի դեռևս մեծ լսարան չէ, որ օգտվում է դրանից, մինչդեռ ափսոսանքով եմ ես սա նշում, որովհետեւ այն իսկապես տալիս է ռեալ հնարավորություններ կրթվելու, որակյալ գիտելիքներ ստանալու բոլոր 5 ոլորտներում, ըստեյության, որտեղ պրոֆեսիոնալներ են ներգրավված հայկական վիրտուալ համալսարանի ղեկավարության կողմից։ Հետևաբար Սփյուռքի նախարարությունը տարածելու գործում մեծ ներդրում է ունենալու, խրախուսելու է, որպեսզի AVC-ն լինի հնարավորինս շատ ներկայացված համայնքներում, եւ բացի այդ ինքս էլ իմ խոսքում արդեն նշեցի, որ մեր մյուս բոլոր ծրագրերում ակնկալում ենք ունենալ աջակցությունը պարոն Զորյանի եւ իր գլխավորած թիմի, որովհետեւ սա բացառիկ հնարավորություն է տալիս մեզ որոշակիորեն, անշուշտ ցավոք սրտի դեռևս չկա մի այնպիսի գործիք, որ մեկ օրում միանգամից կլուծի Սփյուռքում մարկակրթական բազում խնդիրներ, սակայն սա միանշանակ մեկ քայլ առաջ է, եւ մենք փորձում ենք այսպիսի քայլերով հնարավորինս եւ պակասեցնել եւ հետագայում ունենալով հավակնոտ ծրագրեր լուծել կրթական խնդիրները հնարավորինս շատ, որը www.avc.agbu.org, okay, AVC Armenian Virtual College-ն է, կդիգմա AGBU Հայկական Փայկազանտամիությունն է, get.org. Ուրեմն ադով գալի եմ մտնալ եւ հոն ծիրուն դեսնալ ինչպես գալի է արցանակվել։ Երկու մագաղտակ ունենք, մեկ մագաղտակ ունենք, որ գնաց տուն լալ մասնագից, ոչ տասեն հետեւող դագավին, շատ մեծ ծիվ ունի գած մասնագիտություն, որոնք ու կան գած դագավին, իրենց անունը, username եւ password կստեղծեն եւ գգավին եւ կստանան նորությունները, կհետեւին օրինակներ կդեսնան տասերու եւ այլն։ Եվ ու գորոշին տասն տաս կանեն, այն ադին տասն տասքի գած դագավին եւ այդ հադուկ տասն տասքները կանեն։ Մենք բախտավոր ենք, որ գրթության նախարարության հետը համացանակիր ունենք, որ գուդանք մագիստրոս, մաստերս դիգրի, մաստերս ինչ կսեն։ Մագիստրատուրա։ Ուրեմն ունենք հայերեն լեզվի եւ մշակույթի մագիստրա, երկու դաշտի մագիստրատուրա ունենք հոս, եւ ունենք բավական ուսանողներ, որ այդիկա գնեն մեր մոտ աստեր։ Ուրեմն այդ տասը որ գնեն, որ բարաբի չեն երթար, ադով գնան ունենալ իրենց վկայականը։ Եվս ունենք դարպեր համասանի ուսանողներ, որոնք այս դասերը հատ-հատ գարնեն եւ իրենց վկայականի մեջ կօգտագործեն։ Ասենք Ստենֆորդի աշակերտը, Գրանադա համասանի աշակերտը, Պորտուգալիան, գնա մեկ դասաներ եւ այդ 3 գետերը որ կստանան այդ դասի համար, իրենց կովը արցանակներ իրենց համասանական ուսման մեջ։ Ուրեմն ադալ ընդլայնենք, որ հիմա նոր համասանություններ գնենք, վերջերս Բելգիկայի մեջ ամենամեծ ֆրանսական համասանի հետ համասանեցանք, Catholic University of Leuven, որոնք հիմա իրենց ուսանողներուն արիտուդան, որ 5 տաս ընթացք ամեն մեկի երեկական գետով առնեն եւ մենք փոխանցենք իրենց թիվերը եւ իրենք իրենց ընդհանուր ուսման մեջ ունենան մեր նյութերը։ Հայերեն լեզու սովելով, հայերեն պատմություն սովելով Բելգիայի մեջ իրենք իրենց դիպլոմային թիվի գնան աշխատել։